արևը ձեզ չի ուղարկում, չէ, հաշիվներ, ոնց որ էլեկտրոցանցերը, գազը, ինքը գալիս է, լույս է տալի, ուրախացնում է, դա կարծում եմ մարդկային չի, դա գերմարդկային է, հետո ես երբ որ կարդում եմ սուրբ գրքերն, դե ասում եմ, որ ես անձամբ ստեղծված եմ Աստծո կերպարով, համար ես ինձ սիրով ու պիտի լավ վերաբերվեմ, դուք էլ Օֆելիա ջան, ստեղծված եք Աստծո կերպարով, այո, դե դրան հավատալը լավ է, ես հավատում եմ լավ բաների։ Շնորհակալության զգացումը, երախտապարտության զգացումը այդ ամեն բացվող օրվա համար, ամեն այգաբացի համար օգնում է երջանիկ զգալ։ Իհարկե, այլապես ինչի իմաստը որն է ապրելու, եթե դու երջանիկ չես։ Այն չի, որ դժվարություններ չկան, եթե դու օրը 16 ժամ աշխատում ես ուրախությամբ, ուրեմն շատ լավ է։ Որ ալինում չես ուզում աշխատես, որն ալինում օրինակ մեր աշխատանքը հյուրերի հետ է կախված, մեր գինետանը Տրինիտիում, մենք հենց մենք հյուրեր։ Օրինակ ես հաճախ ժպտում են հյուրեր, հարցում են ինչ բերեն, զբոսագիդերը, ուղեկցորդները, ասում են թաշկինակ բերեք, որտեվ շատ մարդկանց մոտ մի բաժակ, երկու բաժակ գինուց, մի երկու պատմությունից էմոցիոնալ վերապրում առնում, հուզվում են մարդիկ, դեռ սկսում են հայտնաբերել բաներ, որոնք միջև թվում էր ջրի երեսին են, բայց չէին տեսնում մարդիկ։ Ու իրոք շատ արդյունքներ եմ տեսնում ես, բայց դա փառք Աստծո ուրախության արդյունքներ են, ու մարդիկ հասկանում են ինչ կապ ունի դրախտը, Հայաստանը, երկինքն ու երկիրը, ու ասենք թե ինչ որ բաներ հասկանում են, բայց մենք ոչ մեկին ոչ բան չենք սովորացնում։ Լավ գինի ենք տալի, լավ զրուցում ենք հետները։ Դիտակետն եք տալիս։ Հա, տալիս ենք, որտեղ երևի իրանք մինչև այդ առիթ չեն ունեցել այդ կետից նայեն։ Հրաշալի է։ Պարոն Սարաթելյան, խոսեցինք, որ ինչու չապրել քաղաքում, գյուղում ապրել, բայց ինչու հենց Վայոց ձորում, Տավուշն էլ է հրաշալի, Լոռին էլ, այ հետաքրքիր ձեր ընտրությունը հենց Աղավնաձորի։ Նախախնամության հարց։ 1828 թվականին իմ նախնիները ի շնորհիվ Հայաստանը միացավ ռուսական կայսրությանը, այդ հատվածները մոտ 40,000 ընտանիք վերադարձան Պարսկաստանից, չէ, իրանց Պարսկաստանից, որ Շահ Աբասի ժամանակ իրանք արտաքսվել են երկրից, վերադարձան, մի մասը եկավ քանակեր, որտեղ եւ ես եկա, եւ 1828 թվականից Դալակ Վարդանը, իմ պապը, այնտեղ եղել է Դալակ հայեր, Վարսավիլ, Բժիշկ, հետո իր թորը դարել է քանակերի քահանան, Տեր Սաղաթելը, Տեր Վահանը, իր անունով էլ հենց մեր ազգանունն է կոչվել Սաղաթելյան, հետո տարբեր բաներ ալի եղել, օրինակ Տեր Վահանը կամ Սաղաթելը որոշել է հրաժարվել իր քահանայի կոչումից եւ դարել է հաշվապահ քանակերում, գրագետ մարդ է եղել, ունեցել է տղաներ, 3 տղա, բայց ինչ պատճառով 3-ն էլ գրեթե կորան երկրորդ համաշխարհայինի ինչի եմ այդ հիշում, որտեվ կարող եմ ճակատագիրը այլ կերպով լիներ, եթե իրանք մնային, եթե երկիրը չփոխվեր, կայսրությունները չքանդվեին, ես օրինակ լինեի քանակերի քահանան օրինակ հիմա։ Բայց փոխվեց, ես էլ ընկա տարբեր տեղեր, հայրս էլ շատ բարդ ճակատագիր ունեցավ, դրսում էր ապրում, ես էլ կյանքի բերումով ապրել եմ տարբեր տեղեր, Չեռնոբիլի ժամանակ հայտնվեցի այնտեղ, չիմանալով որ ինչ է կատարվում, 3 օր պաշտպանում էինք շուրջը, հետո պարզվեց բավական լուրջ ռադիացիայի չափաբաժին եմ ստացել, բայց փառք Աստծո ողջ եմ։ Հետո եղավնեց, որ գնացի Ամերիկայի Միացյալ Նահանգներ, մոտ 8-9 տարի այնտեղ ապրեցի, տեսա շատ մազալու բաներ, շատ հետաքրքիր բաներ, շշմելու երկիր էր, հետո վերադարձա, կարող է իմ բարեկամներից ինչ-որ մի մասը Պարսկահայաստանից գալուց եկել են, հիմնել են Աղավնաձոր գյուղը, հրաշալի գյուղ, գեղեցիկ տեղ, որտեղ գտնվում է հայոց այսօր էնդեմիկ սորտերի մոտ 70-80%-ը, շատ լավ տեղ է, այդ էլ զուգադիպեց, որ իմ ընկերներս, որոնք ռեստորանի բիզնեսում էին, ուզում էին լավ որակի գինի անել,
Ես էլ ուզում եի գնալ գյուղ ու զբաղվել գյուղատնտեսությամբ եւ դրա շուրջ կատարվող իրադարձություններով, տենց զուգադիպեց դա նախախնամությունը։ Երևի Բուլգակով կարդացել եք, պատահական ոչ մի բան չի մնում այս աշխարհում։ Չեմ վիճի կհամաձայնեմ։ Դուք խոսում եք հարցեր տարբեր ճյուղերով, են չգիտեմ որը ոնց ասեմ, մեր չափումներով, անձնագրային չափումներով, այդ ժամանակային տարեկան էիք։ Մեր չափումներով։ Իմ անձնագրով Հայաստանի Հանրապետության եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների անձնագրերով, երբ որ ես եկա Վայոց Ձոր, դա 2008 թվականն էր, մոտավորապես չեմ էլ կարա հաշվեմ, դի կալկուլատոր օգտագործեմ, երևի թե մոտ 50 անց է արդեն, մեր չափումներով, ու այդ օրերից սկսեցինք աշխատել։ Չենք պատկերացնում խնդիրը, որտեղ մենք գինու սիրահար էինք, բայց հետո թիմ հավաքեցինք, կոնսուլտանտներ Ֆրանսիայից, իմացող մարդիկ, թիմ հավաքվեց աշխատումը, ու փառքասու լավ ենք աշխատում, մեր գինին բավականին հայտնի է, առաջի օրգանական գինու արտադրողն ենք Հայաստանում, հրաժարվել ենք քիմիայից, աճացնում ենք բնական կամ մեր պապերի ասած ավանդական ձևերով, ու դա մեր գինին պատահական գինի չի, ինքը Մարանում միշտ լսում է հայ հոգևոր եւ այլ հոգևոր երաժշտություն, ընկալում է, մենք էլ ենք աշխատում հետը նուրբ լինել, մարդկանցը խնդրում եմ, որ Մարան մտնում են, ուշադիր լինեն իրենց մտքերի հետ, որտեղ Վայոց Ձորը դա արհավիրքների ձոր է եղել, Վայի ձոր է եղել, որտեղ մարդիկ սխալներ են գործել։ Ընդհանրապես ու քանի որ ինչ որտեղ հայ լինելու հետ առնչվում ես քո հողի հետ, ես եկամ եզրակացության, որ թող ինձ ներող լինեն այն մարդիկ, որոնք շատ լուրջ են վերաբերվում դրան, հայ կոչեցյալը բարդ երևույթ է, շատ բարդ։ Բարդությունը կանոնման նրան, որ կարծում եմ այսօր ստեղ ապրող մարդկանց մեծ մասը ոչ մի առնչություն չունի հայի կերպարի հետ, դրա համար հեռու պետք չի, նույն եկեք Վայոց Ձոր, բարձացեք Նորավանք, կտեսեք Բուրդելաշեն եկեղեցին, որտեղ շիրմաքարերն են, որտեղ զետեղված են մեր վերջի իշխանների շատ լուրջ մարդկանց աճունը, եւ տեսեք հայերը, այսպես կոչված հայերը, որ մտնում են ոնց են վերաբերվում։ Ծիծաղդ կգա, հարգանքի բացարձակ բացակով, իրանք չեն հասկանում, ես չեմ մեղադրում այդ մարդկանց, իրանք կապ չունեն հայի հետ։ Տենց Եգիպտոսում մի անգամ ուխտի վրա ենք նստում, որ մի արաբ էր բանանում, ասեց, դու գիտեք ես ով եմ, ասում եմ ով եք, ասեց ես եգիպտացի եմ, այս բուրգերը կառուցել են մեր նախնիները։ Դե մենք շուր եկանք ժպտացինք, որտեվ արաբը, որ հիմա ապրում է, ոչ մի կապ չունի եգիպտական քաղաքակրթության հետ։ Ցավոք, այստեղ ապրող հայերը ոչ մի կապ չունեն, առնչություն, շատ թույլ առնչություն հիմնական մասը գոնե հայկական քաղաքակրթության հետ, որտեվ եթե Կոստան Զարյանը, Կոմիտասը, Բաց Թորոմանյանը պեղել են, ցույց են տվել մեր կերպարը, գոնե 700,000 տարի առաջ, բայց այսօր այդ մարդիկ այդքան դրանց կարիք չկա։ Կա, դուք շատ լավ գիտեք, ինչ տիպի երաժշտության կարիք, կա կարիք ռաբիզի գոնե քաղաքային ֆոլկլոր կար ժամանակին ընկերներով երգում ենք, բայց հիմա այդ ու ես չեմ մեղադրում, այդ մարդիկ ուրիշ են, նրանք հայ չեն, մարդ են էլ, բան չունեմ ասել, կարող ավելի լավն են քան թե իմ պատկերացրած արարածան հայը։ Չեք դատում, ես հասկանում եմ ձեզ, բայց ամեն դեպքում տխրեցնող է այս ուղղությունը, ապագան ոնց եք տեսնում։ Մեր ապագան, իսկական հայի, մեր երկրի։ Չէ, ոչինչ, մարդիկ ուրախանում են։ Ես չեմ զգում տխրեք, չէ։